ԱՊՀ կազմավորման 30-ամյակին նվիրված միասնական դաս է իրականացվել տնտեսագիտության ամբիոնի ուսանողների մասնակցությամբ, որի հիման վրա էլ նույն ամբիոնի ուսանողները ներկայացնում են նաև առցանց միջոցառում։ Միասնական դասը հագեցած է եղել դիդակտիկ նյութերով՝ պլակատներ, դրոշներ, քարտեզներ, կարճտեսաֆիլմեր, ֆոտոնկարներ, որոնք ընդգրկված են նաև առցանց միջոցառման մեջ։ 8 декабря 1991 года лидерами России, Беларуси и Украины было подписано двустороннее соглашение о создании Содружества независимых государств. Мы подписали соглашение о том, что мы учреждаем Содружество 3 независимых государств – России, Украины и Беларуси. Мы определили что это содружество открыто для присоединения других государств. 21 декабря 1991 года в Алма-Ате к этим странам присоединилось большинство государств Содружества. О координационных институтах Содружества независимых государств. Протокол к Минскому соглашению о создании Содружества независимых государств Республик Беларусь, Российской Федерации и Украины. Алматинская декларация. Решение Совета глав государств Содружества о членстве России в Совете Безопасности ООН и будущем членстве всех участников СНГ в ООН. Протокол совещания глав независимых государств. Соглашение о совместных мерах в отношении ядерного оружия между Белоруссией, Украиной, Казахстаном и Россией. Всего 6 документов. В 3 часа дня по московскому времени, в 6 по алматинскому, началась пресс-конференция. На основании документа, который мы сегодня подписали, где сказано, что является незыблемым территориальная целостность и границы между нашими государствами. 1985 թվականի մարտին ԽՍՀՄ-ում իշխանության գլուխ կանգնեց Միխայիլ Գորբաչովը, ԽՍՀՄ վերջին նախագահը։ 1985-ից 1986 թվականներին Գորբաչովը իրականացրեց սոցիալ-տնտեսական զարգացման արագացման քաղաքականություն, իսկ 1987 թվականի հունվարին երկրի ղեկավարների կողմից սկսվեցին ավելի արմատական բարեփոխումներ։ Միխայիլ Գորբաչովի կողմից իրականացվող վերակառուցման քաղաքականությունը բերեց քաղաքական և տնտեսական ոլորտներում երկրի կառավարումը կորցնելուն, մի շարք ազգամիջյան բախումների, ներքաղաքական դրության կտրուկ սրմանը, խորհրդային հանրապետությունների անկախության ձգտումների, Բելովեժյան համաձայնագրի ստորագրմանը, անկախ պետությունների համագործակցություն ստեղծելու վերաբերյալ և վերջնական արդյունքում ԽՍՀՄ-ի գործունեության դադարեցմանը։ 1991 թվականի մարտին Միխայիլ Գորբաչովը առաջարկեց հանրաքվե անցկացնելու միջոցով ստեղծել դաշնություն, նպատակ ունենալով պահպանել միությունը որպես անկախ պետությունների միություն, բայց այդ նոր պայմանագիրը այդպես էլ չստորագրվեց, քանի որ կոմունիստական կուսակցության դաշնակիցները հեղաշրջման փորձ իրականացրեցին նույն տարվա օգոստոսին։ Օգոստոսյան դեպքերից հետո հանրապետությունները հռչակեցին իրենց անկախությունը, վախենալով մեկ այլ հեղաշրջումից։ Առաջինը անկախ հռչակվեց Ուկրաինայի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը, որը ավելի նվազեցրեց ԽՍՀՄ-ի միասնական լինելու հնարավորությունը։ 1991 թվականի դեկտեմբերի 8-ին ԽՍՀՄ 3 հանրապետությունների Ուկրաինայի, Բելարուսի, Ռուսաստանի ղեկավարներ Բորիս Ելցինը, Լեոնիդ Կրավչուկը, Ստանիսլավ Շուշկևիչը հանդիպեցին Բրեստից 50 կիլոմետր հեռավորությամբ գտնվող Բելովեժյան անտառ արգելանոցում և ստորագրեցին ԱՊՀ ստեղծման մասին համաձայնագիր, որը հայտնի է հիմնադրամ պայմանագիր, որով լուծարվեց Խորհրդային Միությունը և ստեղծվեց ԱՊՀ-ն որպես նրա տարածքային իրավահաջորդ։ Միաժամանակ նրանք հայտարարեցին, որ նոր միությունը բաց է լինելու բոլոր նախկին խորհրդային պետությունների և այն պետությունների համար, որոնք ունեն նույն նպատակները։
Նախկին ԽՍՀՄ-ի երկրներից 11-ի ղեկավարները, բացառությամբ Բալթյան երկրների՝ Լատվա, Լիտվա, Էստոնիա, ինչպես նաև Վրաստանի, 1991 թվականի դեկտեմբերի 21-ին Ալմա-Աթայում ստորագրեցին վերոնշյալ համաձայնագրին կից արձանագրությունը, որով Հայաստանի, Ադրբեջանի, Բելառուսի, Qırğızstani, Ղազախստանի, Մոլդովայի, Տաջիկստանի, Թուրքմենստանի, Ուզբեկստանի հանրապետությունները, Ուկրաինան և Ռուսաստանի Դաշնությունը հավասարազոր հիմունքներով կազմեցին անկախ պետությունների համագործակցությունը։ 1993 թվականին ԱՊՀ-ին անդամակցեց Վրաստանը, որն էլ ԱՊՀ կազմից դուրս եկավ 2009 թվականի օգոստոսի 18-ին։ Ներկայացնենք ԱՊՀ կանոնադրությունը։ 1993 թվականի հունվարի 22-ին հաստատվել է ԱՊՀ կանոնադրությունը, որով ամրագրված են ԱՊՀ հետևյալ նպատակները. համագործակցություն քաղաքական, տնտեսական, բնապահպանության, հումանիտար, մշակութային և այլ ոլորտներում, համագործակցության մասնակից պետությունների միջև առկա վեճերի և հակամարտությունների խաղաղ կարգավորում, աջակցություն մասնակից պետությունների քաղաքացիներին ԱՊՀ տարածքում ազատ տեղաշարժերի և շփումների և այլ հարցերում։ Կանոնադրությունը սահմանեց նաև անդամության հասկացությունը։ Անդամ պետություն է համարվում այն պետությունը, որը վավերացրել է ԱՊՀ կանոնադրությունը։ ԱՊՀ կանոնադրությունը չեն ստորագրել Ուկրաինան և Թուրքմենստանը, ինչով պայմանավորված վերջիններս դե յուրե չեն հանդիսանում ԱՊՀ անդամ պետություններ և կարող են դասվել ԱՊՀ հիմնադիր կամ մասնակից պետությունների շարքին։ Չնայած նրան, որ Ուկրաինան հիմնադիր անդամ է և վավերացրել է 1991 թվականի դեկտեմբերին ստեղծման մասին համաձայնագիրը, որոշեց չվավերացնել կանոնադրությունը, քանի որ նա համաձայն չէր, որ Ռուսաստանը լիներ ԽՍՀՄ միակ օրինական իրավահաջորդը, ուստի նա իրեն ԱՊՀ անդամ չի համարում։ Թուրքմենստանը 2005 թվականի հոկտեմբերի 26-ին Կազանի գագաթնաժողովի ժամանակ հայտարարեց, որ ԱՊՀ շրջանակներում կգործի ասոցացված անդամի կարգավիճակով, նպատակ ունենալով համապատասխանել ՄԱԿ-ի կողմից ճանաչված միջազգային չեզոքության կարգավիճակին։ Այսպիսով, ԱՊՀ-ն ունի 9 լի իրավանդամ և 2 ասոցացված կարգավիճակով պետություն։ Այժմ ներկայացնենք ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի մասին։ ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովը ստեղծվել է 1992 թվականի մարտի 27-ին Ղազախստանում։ 1995 թվականի մայիսի 26-ին ԱՊՀ առաջնորդները ստորագրեցին ԱՊՀ անդամ պետությունների միջխորհրդարանական վեհաժողովի կոնվենցիան։ Համաձայն կոնվենցիայի միջխորհրդարանական վեհաժողովը օժտված է միջազգային լեգիտիմությամբ և տեղակայված է Սանկտ Պետերբուրգի Տավրիկյան պալատում։ Վեհաժողովը ակտիվորեն ներգրաված է ԱՊՀ ինտեգրացիոն գործընթացներում, ինչպես նաև դիտորդներ է ուղարկում ազգային ընտրությունների ժամանակ։ ԱՊՀ կանոնադրության համաձայն ԱՊՀ կազմում հիմնվում է Պաշտպանության նախարարների խորհուրդը, որը կոչված է իրականացնելու ԱՊՀ անդամ պետությունների ռազմական համագործակցության կոորդինացումը։ Այս նպատակով խորհուրդը զարգացնում է ԱՊՀ անդամ պետությունների ռազմական և պաշտպանության քաղաքականության հարցերի կառուցողական մոտեցումներ, մշակում է առաջարկներ, որոնց նպատակն է կանխել անդամ պետությունների տարածքում կամ նրանց մասնակցությամբ ռազմական կոնֆլիկտները, տալիս է փորձագիտական կարծիք պայմանագրերի և համաձայնագրերի նախագծերի վերաբերյալ, որոնք վերաբերում են պաշտպանության և ռազմական զարգացման հարցերին։ Այժմ ներկայացնենք ԱՊՀ-ի կազմում ստեղծված կազմակերպությունները։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն 1992 թվականի մայիսի 15-ին ստորագրվում է ԱՊՀ հավաքական անվտանգության պայմանագիր Հայաստանի, Ղազախստանի, Qırğızstani, Ռուսաստանի, Տաջիկստանի և Ուզբեկստանի կողմից Տաշկենտում, որի հիմքում է ստեղծվում հավաքական անվտանգության պայմանագրերի կազմակերպությունը։ Հավաքական անվտանգության պայմանագիրը նախատեսված էր 5 տարի ժամկետով, երկարաձգման հնարավորությամբ։ 1999 թվականի ապրիլի 2-ին հավաքական անվտանգության պայմանագրի միայն 6 անդամ ստորագրեցին արձանագրություն, որը երկարաձգում էր պայմանագիրը ևս 5 տարով։ Կազմակերպությունը 2002 թվականի հոկտեմբերի 7-ին Տաշկենտում անվանվեց ՀԱՊԿ։ Կազմակերպության գլխավոր քարտուղար նշանակվեց Նիկոլայ Բորդյուժան։
2005 թվականի ընթացքում ՀԱՊԿ դաշնակիցները իրականացրեցին որոշ համատեղ գործողություններ։ ՀԱՊԿ դիտորդ է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեա։ ՀԱՊԿ-ի կանոնադրությունը վերահսկված բոլոր մասնակից պետությունների ցանկությունը ձեռնպահ մնալ ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառումից։ Ստորագրողները հնարավորություն չեն ունենա միանալ այլ ռազմական դաշինքների կամ պետությունների այլ խմբի։ Այս նպատակով ՀԱՊԿ-ը անց է կացնում ամենամյա ռազմական հրամանատարական վարժություններ, որպեսզի ՀԱՊԿ անդամները հնարավորություն ունենան բարելավել կազմակերպության ներսում համագործակցությունը։ Ամենամեծամասշտաբ զորավարժությունները, որ անց են կացվել, դա Հայաստանում իրականացվող Ռոբեժ 2008-ն էր, որտեղ ընդհանուր հաշվարկվում է 4000-անոց զորք ՀԱՊԿ անդամ բոլոր 7 երկրներից, որն իրականացնում էր օպերատիվ, ռազմավարական և մարտավարական զորավարժություն։ ՀԱՊԿ-ը ստորագրել է համաձայնագիր Շանհայի համագործակցության կազմակերպության հետ։ Տաջիկստանի մայրաքաղաք Դուշանբեում, որպեսզի ընդլայնեն համագործակցությունը այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են անվտանգությունը, թրաֆիքինգը, թմրանյութերի և հանցագործությունը։ 2008 թվականի օգոստոսի 29-ին Ռուսաստանը հայտարարեց, որ ՀԱՊԿ-ի կողմից կձգտի ճանաչել անկախությունը Աբխազիայի և Հարավային Օսեթիայի։ Հայտարարությունից 3 օր անց Ռուսաստանը ընդունում է նրանց անկախությունը։ 2008 թվականի սեպտեմբերի 5-ին Հայաստանը ստանձնում է ՀԱՊԿ-ի նախագահությունը։ Եվրասիական տնտեսական միություն։ Եվրասիական տնտեսական միությունը տարածաշրջանային տնտեսական ինտեգրման միջազգային կազմակերպություն է, հիմնադրված Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրով, որը ստորագրվել է 2014 թվականի մայիսի 29-ին Աստանայում։ ԵԱՏՄ-ն ստեղծվել է Բելառուսի, Ղազախստանի ու Ռուսաստանի մաքսային միության և միասնական տնտեսական տարածքի հիմքի վրա։ Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ-ին միացել է 2014 թվականի հոկտեմբերի 10-ին ստորագրված պայմանագրով, որն ուժի մեջ է մտել 2015 թվականի հունվարի 2-ին։ ԵԱՏՄ-ն ստեղծվել է ազգային տնտեսությունների բազմակողմանի արդիականացման, համագործակցության, մրցունակության ապահովման և անդամ պետությունների բնակչության կենսամակարդակի բարձրացմանն ուղղված կայուն պայմաններ ստեղծելու համար։ ԵԱՏՄ-ն ապահովում է ապրանքների, ծառայությունների, կապիտալի և աշխատուժի ազատ տեղաշարժը։ Անկախ պետությունների համագործակցության ազատ առևտրի գոտի։ 1994 թվականին ԱՊՀ պետությունները համաձայնվեցին ստեղծել ազատ առևտրի գոտի, բայց համաձայնագիրը այդպես էլ չստորագրվեց։ 1994 թվականի համաձայնագիրը զբաղեցնելու էր բոլոր 12, հետագայում 10 պետությունների տարածքը, բացառությամբ Թուրքմենստանի։ 2009 թվականի համաձայնագրով սկսեց ԱԱԳ ստեղծումը։ 2011 թվականի հոկտեմբերին նոր ազատ առևտրի պայմանագիր ստորագրվեց ԱՊՀ 11 վարչապետներից 8-ի կողմից։ Պայմանագիր ստորագրվեց նաև արտաշուքի կարգավորման և վերահսկման հիմնական սկզբունքների հիման վրա ԱՊՀ նույն 2011 թվականի հանդիպման ժամանակ։ Եվրասիական տնտեսական ընկերակցություն Եվրատես։ Եվրասիական տնտեսական ընկերակցությունը գտնավորվել է Բելառուսի, Ռուսաստանի և Ղազախստանի միջև 1996 թվականի մարտի 29-ին ձևավորված մաքսային միությունից։ Կոչվել է Եվրատես 2000 թվականի հոկտեմբերի 10-ին, երբ Բելառուսը, Ղազախստանը, Ղրղըզստանը, Տաջիկստանը և Ռուսաստանը ստորագրեցին պայմանագիրը։ Հայաստանը, Ուկրաինան և Մոլդովան ունեն դիտորդի կարգավիճակ։ Եվրատեսը դադարել է գործունեությունը 2015 թվականի հունվարի 1-ից պայմանավորված Եվրասիական տնտեսական միության ստեղծմամբ։ Այժմ ներկայացնենք ԱՊՀ-ի անդամ երկրները։ Հայաստան ԱՊՀ-ին է անդամակցել 1991 թվականի դեկտեմբերի 21-ին։ Հայաստանը համարվում է հնագույն երկրներից։ Հայաստանը առաջին երկիրն է, ով քրիստոնեությունը ընդունել է որպես պետական կրոն 301 թվականին։ Հայաստանի բնակչության 94.4%-ը հետևում է հայ առաքելական եկեղեցուն։ Հայաստանը զբաղեցնում է 29743 քառակուսի կիլոմետր տարածք, իսկ բնակչության թիվը 2020 թվականի մարդահամարի տվյալներով կազմում է 2.930.450 մարդ։ Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է։ Այն հիմնադրվել է Քրիստոսից առաջ 782 թվականին Արգիշտի առաջնի կողմից։ Այն համարվում է աշխարհի հնագույն մայրաքաղաքներից մեկը։ Իր հզորության գագաթնակետին է հասել Տիգրան Մեծի օրոք, Սև և Կասպից ծովերից ձգվելով մինչև Միջերկրական ծով, այդտեղից էլ առաջացել է ծովի ծով անվանումը։ Հայերը միշտ էլ աչքի են ընկել իրենց բնատուր տաղանդով, խելքով և հզորությամբ։
Հայերը աշխարհին տվել են գիտնականներ և հերոսներ։ Ռուսաստան պաշտոնական անվանումը Ռուսաստանի Դաշնություն։ Տարածքի հիմնական մասը գտնվում է Հյուսիսային Ասիայում, իսկ որոշակի տարածք գտնվում է նաև Արևելյան Եվրոպայում։ Այն հանդիսանում է խոշորագույն պետություն և զբաղեցնում է երկրագնդի ամբողջ ցամաքային տարածքի 1/8 մասը, իսկ բնակչության թվով այն զբաղեցնում է 9-րդ տեղը։ Մայրաքաղաքը հանդիսանում է Մոսկվան, որը խոշորագույն քաղաք է ամբողջ աշխարհում։ Նրա նշանավոր քաղաքներից է Սանկտ Պետերբուրգը, Նիժնի Նովգորոդը, Սամարան և այլն։ Պետական լեզուն համարվում է ռուսերենը, իսկ բնակչության մեծամասնությունը զբաղեցնում են ռուսներ։ Փոքրամասնությունը հանդիսանում են հայերը, թաթարները, ուկրաինացիները և չեչենները։ Ռուսաստանի պատմությունը սկսվել է դեռևս 9-րդ դարից, երբ հիմնադրվեց Կիևյան Ռուսիան։ Ռուսաստանը խոշորագույն տնտեսություն ունեցող երկրներից մեկն է, այն համարվում է նավթի և բնական գազի հիմնական արտադրողներից մեկը։ Ռուսաստանը մտնում է համաշխարհային 5 միջուկային տերությունների մեջ և այն տարածաշրջանային ուժ դինելուց բացի մեծ գերտերություն է։ Բելարուս ԱՊՀ-ին անդամակցել են 1991 թվականի դեկտեմբերի 21-ին։ Բելարուսը գտնվում է Արևելյան Եվրոպայում, հյուսիս-արևելքում սահմանակից է Ռուսաստանին, հարավում՝ Ուկրաինային։ Տարածքը մոտ 207,600 կիլոմետր քառակուսի է, բնակչությունը մոտ 9,503,800 մարդ։ Պետական լեզուն բելառուսերենը և ռուսերենը։ Բնակչության մեծ մասը ուղղափառքրիստոնյաներ են։ Մայրաքաղաքը Մինսկն է։ Խոշոր քաղաքներ են Գրոդնոն, Գոմելը, Մոգիլյովը, Վիբերսկը։ Հայաստանի և Բելարուսի միջև դիվանագիտական հարաբերություններ են հաստատվել 1993 թվականի հունիսի 12-ից։ Բելարուսը և Հայաստանը հատկապես սերտ համագործակցում են տնտեսական ոլորտում, ինչպես նաև ՀԱՊԿ-ի և Եվրասիական տնտեսական միության շրջանակում։ Ուզբեկստան Ուզբեկստանը ԱՊՀ-ին անդամակցվել է 1991 թվականի դեկտեմբերի 24-ին։ Գտնվում է Միջին Ասիայի կենտրոնական մասում։ Մայրաքաղաքը Տաշկենտն է։ Տարածքը 487,487 կիլոմետր քառակուսի։ Պետական լեզուն ուզբեկերենն է։ Բնակչության մեծ մասը ուզբեկներ են, բայց ապրում են ռուսներ, թուրքեր, քրդեր, հույներ և այլն։ Ուզբեկստանը Միջին Ասիայի առավել հզոր տնտեսական ներուժ և հարուստ մշակույթ ունեցող երկիր է։ Առավել զարգացած է թեթև արդյունաբերությունը և մետաղաձուլությունը։ Ղազախստան ԱՊՀ անդամ է 1991 թվականի դեկտեմբերի 21-ից։ Եվրասիական պետություն է։ 1917-ից 1936 թվականներին եղել է Ռուսաստանի կազմում որպես ինքնավար հանրապետություն։ Մայրաքաղաքը եղել է Ալմաաթան, իսկ անկախանալուց հետո Նուր-Սուլթանը։ Պետական լեզուն ղազախերենն ու ռուսերենն է։ Այն համարվում է Կենտրոնական Ասիայի տարածքով ամենամեծ պետությունը և նրա անդերքում հայտնաբերված են մարդկությանը հայտնի գրեթե բոլոր օգտակար հանածոները։ Ղազախստանը բազմազգ պետություն է, բնակչության 1/3-ն են ղազախները։ Այնտեղ է գտնվում ԽՍՀՄ խոշոր տիեզերանավակայանը՝ Բայկոնուրը, որտեղից էլ արձակվել է աշխարհում առաջին արհեստական արբանյակը, և տիեզերք է թռել 1961 թվականի ապրիլի 12-ին Յուրի Գագարինը «Ոստոկ 1» տիեզերական հրթիռով։ Հայերը Ղազախստանում մեծ թիվ են կազմում, ներկայումս այնտեղ ապրում է 25,000 հայ։ Տաջիկստան Տաջիկստանը ԱՊՀ-ի անդամներից 1991 թվականի դեկտեմբերի 21-ից գտնվում է Կենտրոնական Ասիայում, սահմանակիցը Ուզբեկիստանին, Ղրղըզստանին, Չինաստանին և Աղղանստանին։ Տարածքը կազմում է 143,100 կիլոմետր քառակուսի։ Պետական լեզուն տաջիկերենը և պարսկերենը։ Մայրաքաղաքը Դուշանբեն է։ Բնակչությունը մոտ 8 միլիոն է, որի մեծ մասը տաջիկներ են, ապրում են նաև ուզբեկներ և ռուսներ։ Տաջիկստանը աշխարհի ամենաաղքատ պետություններից մեկն է, որին նպաստել է 6 տարի տևած քաղաքացիական պատերազմը։ Մոլդովա Մոլդովան անդամակցել է ԱՊՀ-ին 1991 թվականի դեկտեմբերի 21-ին։ Այն գտնվում է Արևելյան Եվրոպայում։ Սահմանակից է Ռումինիայի և Ուկրաինային։ Մայրաքաղաքն է Քիշնևը։ Պետական լեզուն ռումիներեն է։ Տարածքը 33,843 կիլոմետր քառակուսի է։ Անվանումը ստացել է Մոլդովա գետի անունից։ Կապը շատ մեծ է Ռումինիայի հետ, քանի որ 1918 թվականի ապրիլի 9-ի որոշմամբ միավորվել է Ռումինիայի հետ։ Այն անկախ է, բայց մինչև հիմա իր կապը պահպանվում է։ Ղրղըզստան
Қырғызստանը գտնվում է Կենտրոնական Ասիայում, ԱՊ-ի անդամակից է 1991 թվականի դեկտեմբերի 21-ից, լեռնային երկիր է և չունի ելք դեպի ծով։ Այն սահմանակից է Ղազախստանին, Ուզբեկստանին, Տաջիկստանին, Չինաստանին։ Մայրաքաղաքն է Բիշկեկը, պետական լեզուն խրղզերենն է, տարածքը մոտ 191,800 քառակուսի կիլոմետր, բնակչությունը մոտ 5,5 միլիոն մարդ։ Ադրբեջան ԱՊ-ին անդամակցել է 1991 թվականի դեկտեմբերի 21-ին, սահմանակից է Ռուսաստանին, Հայաստանին, Արցախին և Իրանին։ Մայրաքաղաքը համարվում է Բաքուն, իսկ պետական լեզուն համարվում է ադրբեջաներենը։ Ադրբեջանը որպես երկիր ձևավորվել է 1918 թվականի մայիսի 27-ին, այսինքն ունի շուրջ 200 տարվա պատմություն, իսկ որևէ ազգային մշակութային արժեք չունի, քանի որ 200 տարի առաջ գրեթե գոյություն չի էլ ունեցել։ Ահաբեկչական երկիր է և Թուրքիայի դրդմամբ անօրինական որնասավթումներ է իրականացնում Արցախի տարածքում, որը թեժացավ հատկապես 2020 թվականի սեպտեմբերի 27-ին և այն տևեց գրեթե 44 օր։ Այժմ ներկայացնենք Հայաստանի հարաբերությունները ԱՊՀ-ի անդամ երկրների հետ։ Արտաքին քաղաքականության հիմնական առաջնություններից մեկը անկախ պետությունների համագործակցությունն է ԱՊՀ։ Հայաստանի Հանրապետության համար ԱՊՀ-ն նախ եւ առաջ ռազմաքաղաքական եւ անվտանգության ապահովման նշանակություն ունի։ Սերտ եւ երկկողմանի կապեր են հաստատվել ԱՊՀ-ի մի շարք երկրների հետ։ ԱՊՀ-ի կազմման պահից առ այսօր նրա շրջանակներում ընդունվել են ամենատարբեր բնագավառի բազմաթիվ համաձայնագրեր, ստեղծվել և գործում են մասնակից երկրների բազմակողմ համագործունեությունը համակարգող մի շարք կանոնադրական մարմիններ։ ՀՍՀՄ փլուզումից հետո Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը շշեղվեց ԱՊՀ անդամ Ռուսաստանի հետ փոխհարաբերություններում պայմանականորեն ձևավորված մոտեցումներից։ Ռուսաստանի հետ Հայաստանի Հանրապետությունը վարում էր համագործակցության հարաբերություններ ռազմապաշտպանական, տնտեսական և այլ բնագավառներում։ 1995 թվականի մարտի 16-ին Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև կնքվեց Հայաստանի Հանրապետության տարածքում ռուսաստանյան ռազմակայանի մասին պայմանագիրը, որը ստորագրեցին Լևոն Տեր-Պետրոսյանը և Բորիս Ելցինը։ Ռուս-հայկական համագործակցության ամրապնդման գործում նշանակալի դեր ունի ռուսական սահմանապահ Արմենիա զորախումբը, որն ապահովում է Թուրքիայի և Իրանի հետ ՀՀ սահմանի պաշտպանությունը։ Զորախմբի 50%-ի համալրումն իրականացվում է Հայաստանի քաղաքացիներից։ 2000 թվականի մարտի 2-ից 10-ը ստորագրվեց Հայաստանում ռուսական ռազմակայանների տարածքների անհատույց հանձնումը 25 տարի ժամկետով երկարացնելու համաձայնագիրը։ Զարգանում է նաև քաղաքական հարաբերությունները Բելոռուսիայի և Մոլդովայի միջև։ Հայաստանը նրանց հետ կնքել է մի շարք պայմանագրեր, համաձայնագրեր։ Կենտրոնական Ասիայում Հայաստանի կողմից տարվող արտաքին քաղաքականության առանցքում գտնվում էր Թուրքմենստանը, որը Հայաստանի արտաքին առևտրական գործընկերների շարքում է, Իրանից և Ռուսաստանից հետո երրորդն է։ Հայաստանի տնտեսության կենսապահովումը մեծ չափով կախված է թուրքմենական գազի առաքումներից։ Թուրքմենստանի և Հայաստանի միջև կնքվեցին շուրջ 40 պայմանագրեր։ Հայ-թուրքմենական հարաբերությունները զարգանում են նաև եռակողմ Հայաստան-Թուրքմենստան-Իրան համագործակցության շրջանակներում։ 1997 թվականի ապրիլին Հայաստանի Հանրապետության կառավարությունում տեղի ունեցավ Հայաստան-Իրան-Թուրքմենստան արտգործնախարարների 6-րդ հանդիպումը։ Բանակցությունների արդյունքում ստորագրվեց հուշագիր, որի շրջանակներում մեծ տեղ էր հատկացվում Հայաստանի արդյունաբերությանը։ Հայաստանի հետ Ղազախստանի հարաբերությունները զարգացել են բնականոն ընթացքով։ 1993 թվականի հունվարին, երբ Ալմաաթա այցելեց Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, ստորագրվեց երկու երկրների միջև բարեկամության պայմանագիր։ Կնքվեցին մի շարք այլ համաձայնագրեր, որոնք գլխավորապես վերաբերում էին երկու երկրների միջև առևտրատնտեսական համագործակցության ոլորտին։ Աստիճանաբար ընդլայնվեցին կապերը Ղրղըզստանի հետ։ 1997 թվականի մարտին Ղրղըզստանի նախագահի գլխավորած խորհրդարանական պատվիրակության հայաստանյան այցի ընթացքում ստորագրվեց ավելի քան 15 համաձայնագիր և պայմանագրեր, իսկ Ուզբեկստանի և Տաջիկստանի հետ կապերը պահպանվում էին մասամբ ԱՊՀ շրջանակներում բազմակողմանի պայմանագրերի հիման վրա։ Անգնահատելի մեծ է ԱՊՀ-ի դերը Հայաստանի տնտեսության, կրթության, գիտության, մշակույթի, հաղորդակցման միջոցների զարգացման գործում։
ԱՊՀ շրջանակներում ընդունված շուրջ 700-ից ավելի փաստաթղթերին Հայաստանն ունեցել է ակտիվ անդամակցություն։ Այսօր էլ ԱՊՀ-ն Հայաստանի համար շարունակում է մնալ արդյունավետորեն գործող համագործակցության ուղիների որոնման և մեխանիզմների ստեղծման կազմակերպություն։